ով օծյալներին օծում տվող։ Դու, որ Սուրբ Վերնատան մեջ առաքյալների վրա իջար, և այս օծումով հողեղեններից վերստեղծեցիր իբրև Աստծո որդիներ, այս յուղի մեջ ևս քո շնորհներդ հեղիր։ Եվ այժմ ընդունիր մեր ձեռքից այս պատկերը, օրհնիր և սրբիր օծմամբ ամենասուրբ այս յուղով, և թող լինի պատճառ և առիթ երկրպագության սուրբ երրորդության։